Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գյուլնար Ղարաբաղլին է։ Փետրվարի 17-ին Մյունխենի անվտանգության համաժողովի շրջանակներում էներգետիկ անվտանգության խնդիրներին նվիրված գլոր սեղան է անցկացվել։ Միջոցառմանը մասնակցել է Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը։ 31 տարի անցել Հայաստանի զինված ուժերի կողմից Ադրբեջանի Խոջավենդի շրջանի Գարադաղլի գյուղի օկուպացիայից։ Հայկական զինված կազմավորումները Խանքենդիում կենտրոնացված 367-րդ մոտոհրաձգային գնդի ռազմական տեխնիկայի և կենդանի ուժի աջակցությամբ 1992 թվականի փետրվարի 15-ից սկսած հարձակման են անցել Գարադաղլի գյուղի վրա։ Երկորյա ծանրմարտերից հետո հայերը ճեղքելով պաշտպանությունը փետրվարի 17-ին օկուպացրել են գյուղը։ Գյուղը լիովին ավերվել է, վայրենի հաշվարդար է իրականացվել խաղ բնակության, անմեղ երեխաների, կանանց և ծերերի նկատմամբ։ Գերի է վերցվել 117 մարդ, որոնցից մոտ 80 մարդ այնուհետև դաժանությամբ սպանվել է, 6 հոգի անհետ կորել է։ Ականատեսները պատմել են նաև, որ գերի վերցված ադրբեջանցիներից 43-ը գնդակահարվել է Խանքենդիից 2 կիլոմետր հեռավորության վրա, որից հետո նրանցից ոմանց գլխատել են։ Ադրբեջանական բանակում բարեփոխումների շրջանակներում միջոցառումներ են իրականացվում ժամանակակից ռազմական ենթակառուցվածքների ստեղծման, ինչպես նաև ստորաբաժանումների մարտունակության բարձրացման ուղղությամբ։ Պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը և նախարարության մյուս ղեկավար ազնագազմը ծանոթացել են ազատագրված տարածքներում կառուցվող մի շարք ռազմական օբյեկտներում կատարված աշխատանքներին։ Զեկուցվել է, որ ազնագազմի ծառայողական մարտական գործունեությունը բարձր մակարդակով կազմակերպելու նպատակով կառուցվել է շտաբի շենք, զորանոց, ծառայողական սենյակներ, բուժկետ և այլ ենթակառուցվածքային օբյեկտներ, ինչպես նաև այստեղ կառուցվում են զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների համար բնակելի շենքեր։ Ստուգելով շինարական աշխատանքների ընթացքը, պաշտպանության նախարարը տվել է համապատասխան հանձնարարականներ շինարության որակի և ժամանակին ավարտի վերաբերյալ։ Ես երախտագիտություն եմ հայտնում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևային, ինչպես նաև այն քաղաքացիներին, ովքեր նրանց հանձնարարությամբ մարդասիրական օգնություն են ուղարկել Թուրքիա։ Այս մասին իր Թվիտերյան էջում գրել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպան Ջահիթ Բախչին, Բաքու-Թբիլիսի կարս երկաթգծով մարդասիրական օգնության ուղարկումից հետո։ Նրա խոսքով Ադրբեջանը, ինչպես միշտ, օգնության ձեռք մեկնեց Թուրքիային։ Ես երախտապարտ եմ իմ եղբայրներին ու քույրերին, ովքեր իրենց ծածկոցները ուղարկեցին Թուրքիա։ Նրանք չէին կարող հանգիստ նստել տաք տներում, երբ իրենց թուրք եղբայրներն ու քույրերը ցրտից սառչում էին։ Նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի ղեկավարությամբ մենք կհաղթահարենք այդ խնդիրը։ Թուրք ժողովուրդը երբեք չի մոռանա Ադրբեջանի մեկնած օգնության ձեռքը, նշել է դեսպանը։ Ադրբեջանական ժողովուրդը Թուրքիայում տեղի ունեցած ավերիչ երկաշարժը ընկալում է որպես իր ողբերգություն և մոբիլիզացրել է ուժերն ու հնարավորությունները օգնելու աղետի գոտում հետևանքների վերացմանը։ Այս մասին խորհրդարանի լիագումար նիստում հայտարել է Միլլի Մեջլիսի նախագահ Սայբա Գաֆարովան։ Նրա խոսքով այս օրերին երկու ժողովուրդների միջև եղբայրական հարաբերությունների նոր վկայություններ են ի հայտ գալիս։ Խոսնակը վստահություն է հայտնել, որ ուժեղ թուրքական պետությունը գլուխ կհանի այս ծանր ողբերգությունից։ Թուրքիայում գտնվող Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարության արագ արձագանքման փրկարար ուժերը շարունակում են որոնողափրկարական աշխատանքները եղբայրական երկրում տեղի ունեցած ուժեղ երկաշարժի հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Երկաշարժից լուրջ վնասված Քահրաման Մարաշի շրջանի տարածքում նախարարության փրկարարների կողմից իրականացված որոնողափրկարական աշխատանքների արդյունքում փլատակների տակից դուրս է բերվել 53 մարդ, իսկ 741-ի դերը դուրս են բերվել և հանձնվել համապատասխան մարմիններին։ Որոնողափրկարական աշխատանքները շարունակվում են հատուկ տեխնիկական միջոցների, ինչպես նաև փրկարար շների կիրառմամբ։ Վերջին տվյալներով Թուրքիայում երկաշարժի հետևանքով զոհվածների թիվը հասել է 38044-ի։ Տնտեսության նախարար Միքայել Ջաբարովը հանդիպել է Լեհաստանի Հանրապետության տնտեսական զարգացման և տեխնոլոգիաների փոխնախարար Գժեգոշ Պեխովյակի հետ։ Հանդիպանը նշվել է, որ մեծ հնարավորություններ կան էներգետիկայի արդյունաբերության, տրանսպորտի տեղեկատվական տեխնոլոգիաների, գյուղատնտեսության, առևտրի, կրթության և այլ ոլորտներում հարաբերությունների ընդլայնման համար, և Ադրբեջանը համապատասխան միջոցներ է ձեռնարկում այդ ներուժը իրացնելու համար։ Լեհաստանի տնտեսական զարգացման և տեխնոլոգիաների փոխնախարար Գժեգոշ Պեխովյակը նշել է, մեր երկրների միջև փոխշահավետ համագործակցությունը և կիսվել գործընկերության ընդլայման ուղղությունների վերաբերյալ իր տեսակետներով։ Կողմերը քննարկել են տնտեսական հարաբերությունների ներկայվիճակը, համագործակցության զարգացման հեռանկարները։ Օկուպացիայից ազատագրված Աղդամ քաղաքի և շրջանի այլ գյուղերի վերաբնակեցումը նախատեսվում է սկսել 2025 թվականին։ Այս մասին Աղդամում կայացած քաղաքաշինության աշխատանքային խմբի նիստում ասել է
քաղաքաշինության և ճարտարապետության պետական կոմիտեի փոխնախագահ Նամիկու Մաթովը։ Նիստից հետո աշխատանքային խմբի անդամները այցելել են Աղդամում կառուցվող բնակելի համալիր։ Պետական կառույցների ներկայացուցիչները տեղեկացվել են, որ շինարական աշխատանքները կավարտվեն մինչև 2023 թվականի վերջը։ Տարածքում կկառուցվի 6 շենք։ Չնայած Սրտաշունչ եղանակին, Խանքենի Լաչին ճանապարհին 68 օր է բողոքի ակցիա ընթանում։ Անդեմ Ադրբեջանի Ղարաբաղի տնտեսական շրջանում օգտակար հանածոների հանքավայրերի ապօրինի շահգործման։ Ինչպես ակցիայի անցկացման վայրից հայտնել է ռեպորտի աշխատակիցը, անցած տարվա դեկտեմբերի 12-ի առավոտյան մեկնարկած ակցիան շարունակվել է նաև փետրվարի 17-ի գիշերը։ Ակցիայի մասնակիցները դրսևորում են ամուր կամք և հաստատակամություն։ Ակցիայի ընթացքում պահպանվում են անվտանգության կանոնները։ Գիշերվա ընթացքում միջադեպեր չեն գրանցվել։ Էկոակտիվիստները ավանդաբար օրը սկսել են Ադրբեջանի պետական օրհներգի կատարմամբ, այնուհետև կատարվել են հայրենասիրական ոգով երգեր։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աշխոյանի թերակղզում կդիտվի անպամած եղանակ, գիշեր և առավոտյան առանձին վայրերում հնարավոր է տեղումներ։ Հյուսիսային քամին ցերեկը կփոխարինի հարավային քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 6-9 աստիճան տաքություն։ Ադրբեջանի շրջաններում առանձին վայրերում սպասվում է անձրև, ձյուն, քամին չափավոր արևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը 0 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 8-12 աստիճան տաքություն։ Լեռներում գիշերը 10-15, ցերեկը 0-5 աստիճան ցուրտ։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում ջերմաստիճանը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն։ Աղդամում, Ֆիզիլիում 8, Ջաբրայելում, Զանգիլանում, Գուբադլիում 0-6 աստիճան տաքություն։ Լաչինում եւ Քելբաջարում օդի ջերմաստիճանը կկազմի 1-2 աստիճան ցուրտ։ Արդյոք 2 ու 7 FM